Եկեք հիմա ձեզ ցույց եմ տալու շատ մատչելի արժեքով լավ նախագծով բնակարան նորաստեղծ ընտանիքի համար Դավթաշենում նորակառույց շենքում։ Ինչպես տեսնում եք, տունը զրոյական վիճակում է գտնվում, պատերը հատակը հարթեցված է, ջրի, հոսանքի, գազի մոնտաժը արդեն արված է, տան ընդհանուր մակերեսը 62 քառակուսի է։ Ունենք բաց պատշգամբ, սա հյուրասենյակն է, խոհանոցի հետ միասին է նախատեսված, եկեք պատշգամբը ցույց տամ։ Պատշգամբից բացվում է տեսարան դեպի բակ, նշեմ, որ մոտակայքում առկա են բոլոր հարմարությունները՝ մանկապարտեզ, դպրոց ու տարատեսակ խանութներ։ Սա խոհանոցի հատվածն է, բավականին հարմար չափերի է, կարող եք գեղեցիկ խոհանոց ստանալ, նախասրահի հատվածն է, այստեղ սանհանգույց լոգասենյակը։ Այստեղ ունենք փոքրիկ առանձնացված հատված, որը կարող է ծառայել որպես մանկական սենյակ կամ քլոզետ լինի, կամ էլ այս պատը կարող եք քանդել, միացնել ննջասենյակին եւ ավելի մեծ ստանալ։ Սա էլ արդեն ննջասենյակն է, համ ֆրանսիական պատշգամբ ունի պանորամային ապակի, համ էլ բաց պատշգամբ ունի։ Իսկ այս տան շոկային արժեքն էլ 112 000 դոլար է ու գնելու դեպքում էլ միջնորդավճար չեք վճարելու։